De Bertru. Թող քեզ լինի։ Ինչ պարգևում ես հերթով վերցնում ես, բայց ավաղ, որ չկա հարց ու պատասխան։ Է, դատարկ աշխար, որքան գալարվեցի ծոցիդ մեջ, ու այդպես էլ չհասկացա, որն է սկիզբդ, որն է վերջդ։ Ինչեր ես ծածկել և ինչեր ես երես համել, ինչեր ես թացնում և պիտի տանես։ Ախ դու քաղցր կյանք, խես երբեմն ստորություն անում, խես այդպիսի հարված հասցնում, գալիս ես թակում, դուրը թակում ես, դուր բացողին վերցնում տանում ես, ու չես հարցնում, ահել թե ջահել, մայր թե երեխա։ Բայց ինչու խես այդպիսի հարված հասցնում, որ կազդուրումը կասկածելի ու անհնարին է, խիչ ես մի վարկյան շրջադարձանում, և այդ ծեցվողի, այդ զոհի մասին մի քիչ մտածում, խիչ ես թույլ տալիս քո վայելքներից մարդը օգտվի, խես հեռացնում նրան կորցնում, քո ճգոյության խոր անդունդի մեջ։ Այդ վիհը միշտ կա, և ամենքին է կանգնած սպասում, և իր գոյությամբ հավ սարսափի մեջ պահում մարդկանց, բայց դու ժամանակ խնայիր մարդուն, մի զրկիր մարդուն, դու անժամանակ կյանքի հմայքից, ապրելու տենչը իղ ձերի տոպրակն ձերքներին բռնած, մի նետիր նրան անհայտության մեջ։ Ժամանակ, ուղիր քո ժամացույցը, առաջ մի ընկիր և հերթերից դուրս առաջ մի դար մարդկանց, գոնե այս կյանքում հնարավորը հնարավոր դարձրում, և ժամանակ աներեսի պես անսպասելի մեզ այցի չգա, տխրության շղարս չգծյան մեղ մարդկանց դեմքերին, ուրախ ու կայտար մարդուն ձերքն առնեին, կերտի մի արձան, որի դիմախաղն վաղուց է մերել։ Տեր իմ աստված, դու կառավարիր և կյանք, և ժամանակը, թույլ տուր ապրողին ապրել լիարժեք, հավատացողին հուսախապ չլնել, և մահացողին թույլ մի տուր տանջվել, թույլ մի տուր մարդուն ցավերից դրդված, վշտից կեղեքված այլ մարդ դառնալ։ Պահիր մարդու եսն, մարդուն մարդու պես դու ճանապարհիր հանդերձյալ աշխարհ, բայց դե դեր գտա հավատացյալիդ, թույլ մի տուր որ գայտան սպասելին, ժամանակը և խլի մարդկանց կյանքի ժամերը, և երկարատևը դարձնի վարկյան, տանի մեզ պատկանց սուրբ ժամանակը, խլի մեր կյանքը, դեր, կառավարիր մեր ժամանակը, օրհնիր մեր կյանքը, և աչդ պահիր կյանքերի վրա, որ հանկարծ չգան սպասելին և խլի անգին։ Պտտվիր, պտտվիր, կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, ոչ վերջ կա, ոչ սկիզբ այս երգում, երեկ ես, այսօր դու, վաղը, նա։